Ֆորտունայի եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակի հիմնական թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես, նախ Լոռու մարզում տեղի ունեցած խոշոր և ողբերգական ավտովթարի մասին մանրամասներ ներկայացնում է Վաչե Մատինյանը։ Երեք կեսգիշերին մոտ ողբերգական ավտովթարը տեղի ունեցել Ստեփանավանի ոլորաններում, Ստեփանավան Վանաձոր ավտոճանապարհին Գարգար գյուղի մոտակայքում Մերսեդես մակնշի ավտոմեքենան դուրս է եկել ճանապարհի երթևեկելի հատվածից և մի քանի պտույտ կատարելով հայտնվել տան տարածքում։ Վթարի հետևանքով Մերսեդեսի վարորդ ապարան քաղաքի բնակիչ 56-ամյա Վարդան Հայրապետյանը փրկարարների ջանքերով դուրս է բերվել մեքենայից և տեղափոխվել Ստեփանավանի բժշկական կենտրոն, որտեղ սակայն գիտակցության չգալով մահացել է։ Դեպքի արդիվ կատարվում են մի շարք քննություններ մանրամասները պարզելու համար։ Այլ թեմաներ. Թիվ 32 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Պապանյանը այսօր մամուլի ասուլիսը հրավիրել և ներկայացրել Վանաձորում սպասվող տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների նոր կարգը, մանրամասները Հերմինե Յավրյանից։ Հոկտեմբերի 2-ին Վանաձորում կայանալիք դիմ ընտրություններին ընդառաջ ընտրական օրենսգրքի փոփոխություններին լրագրողներին և հասարակության իրազեկելու և նրանց հարցերին պատասխանելու նպատակով մամլո ասուլիս էր հրավիրել 30-րդ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Պապանյանը։ Հանդիպմանը ներկա էին նաև 4 կուսակցությունների ներկայացուցիչներ։ Տիգրան Պապանյանը նախընթերցում է կուսակցությունների կողմից առաջադրված ավական ու թեկնածուների ցանկը, ապա ներկայացնում քվեաթերթիկի նմուշը, բովանդակությունը, բացատրում ընտրելու կարգը։ Սահմանված 10-օրյա ժամկետի ընթացքում 3 թեկնածու ինքնաբացարկ է ներկայացրել, 3-ն էլ հայ ազգային կոնգրեսից։ Կուսակցության ցուցակի 2-րդ համար Ստեփան Այվազյանի անունը քվեաթերթիկում չի լինի։ Մյուս 2 թեկնածուներն են Նիկոլայ Ամերբեկյանն ու Աշոտ Ռամազյանը։ 8 կուսակցություններից ընդհանուր առմամբ ներկայացված է 327 թեկնածու, որից 50-ն անկուսակցական, 93-ը կին։ Անկուսակցական թեկնածուներ չեն առաջադրել հայկական վերածնունդ և քաղաքացիական պայմանագիր կուսակցությունները։ Այլևս որևէ մեկը չի կարող հրաժարական կամ ներկայացնել ոչ կուսակցություն, ոչ անձ, կուսակցության ցանկից ներկայացված անձ։ Ինչ վերաբերում է ընտրության կարգին, Տիգրան Պապանյանը նշեց, որ բուն ընտրական գործընթացն ընթանալու է 2011 թվականի ընտրական օրենսգրքի դրույթների հիման վրա։ Նոր օրենսգրքի փոփոխությունը վերաբերում է միայն անձի փոխարեն կուսակցություն ընտրելուն։ Առաջի անգամ սա նորություն է, ուրեմն անձ է կասվելու ոչ թե անձի ընտրություն, այլ կուսակցության ընտրություն, որի արդյունքում ձևավորվել է ավականին և ատավականին ընտրելու է համայնքի ղեկավար։ Խոսակցություններ կային, որ այս մարդուն են ընտրելու, կոնկրետ մարդու մոտ են նշանը դնելու և այլ նման բան չկա։ Ընտրություններից հետո հավաքված ձայների համապատասխան կտրվեն կուսակցությունների մանդատները, այնուհետև ձևավորված ավականին առաջին նիստում առաջնորդվելով դիմորենքով կընտրի քաղաքապետ։ Սա այն դեպքում, երբ որևէ կուսակցություն չունենա ձայների բացարձակ մեծամասնություն։ Նվազագույն 6% ձայներ հավաքելու դեպքում կուսակցություն ունենա ավականու 2 անդամ, 10%-ի դեպքում 3 և այսպես շարունակ։ Դիմ օրենսգրքով ավականին ավական անդամ անցկացնի այդ նիստը և կորոշեն, ասում եմ, այն դեպքում, եթե բացարձակ մեծամասնություն, որ կուսակցություն ունեցավ, արդեն մեխանիկորեն նրանց առաջի համարը դառնում է համայնքի ղեկավար։ Ընտրված թեկնածուի հրաժարականի դեպքում 2-րդ համարը ավտոմատ կերպով չի ընտրվի, փոխարենը կանցկացվի ավականու հերթական փակ քվեարկություն։ Վանաձորում ընտրողների թիվը պարզ կլինի 2 շաբթի, ընտրությունները կիրականացնի թիվ 30 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովը։ Վանաձորում կգործի 58 տեղամաս, յուրաքանչյուր տեղամասում կարող է աշխատել ոչ թե թեկնածուի, այլ կուսակցության մեկական վստահված անձ։ Շրջի կարգը այս ընտրություններում չի լինի, հաշմանդամություն ունեցող անձանց ընտրության համար պայմաններ կապահովվեն։ Տիգրան Պապանյանը մամլո ասուլիսին իր հետ բերել էր նաև քվեաթերթիկի նմուշ, այսպիսով քվեաթերթիկի վրա այբենական կարգով դասավորված կլինեն կուսակցությունների անունները, դրանց զուգահեռ նշված կլինեն առաջին 3 թեկնածուների անունները, առաջին թեկնածուների անունը նշված կլինի մուգ հաստ տառերով։ Առաջի համարը բոլ տառատեսակով նշված է, որը բացարձակ մեծամասնություն հավաքելու դեպքում մեխանիկորեն դառնում է համայնքի ղեկավար։ Ընտրության վերաձև նշանը դնելու համար նախատեսված է 3-րդ աղյուսակի համապատասխան վանդակը։ Չի կարելի որևէ նշում անել այս կամ այն թեկնածուի անվան դիմաց կամ քվեաթերթիկի այլ մասում։ Հակառակ դեպքում քվեաթերթիկը կճանաչվի անվավեր։ Քվեաթերթիկները անվավեր չդարձնեն, եթե որևէ այլ նշում եղավ, ուրեմն այդ քվեաթերթիկը չի հաշվարկվի։ Ընտրություններին մասնակցելու համար ընտրական հանձնաժողովի նախագահը հորդորեց չներկայանալ կենսաչափական անձնագրերով, քանի որ ընտրողի անձնագրում կնիք է դրվելու։ Ընդունելի է նույնականացման քարտը, թույլատրելի անգամ ժամկետանց անձնագիրը։ Հերմինե Յավրյան, Վալոդի Ավոյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, Վանաձորը սրտում հեռուստանախագիծը շարունակվում է այսօր, Վանաձորը սրտում Աշոտ Գյուրջինյան։
Վանաձորը պետք է լինի մեր երիտասարդներինը։ Վանաձորը բոլոր ժամանակներում պատկանել է բոլոր սերունդների ներկայացուցիչներին։ Վանաձորը մշտապես եղել է մեծերին մեծարող երիտասարդների ու քաղաքի մեծերի փորձով և գիտելիքներով կրթված քաղաքի շենացման գործը շարունակողների քաղաք։ Վանաձորը պատկանում է նրանց, ովքեր իրենցն են համարում նաև քաղաքի առաջ ծառացած խնդիրները։ Այսօր Վանաձորն ավելի քան երբևէ կարիք ունի հոգատարության։ Վանաձորն այսօր ավելի քան երբևէ լցված է հավատով, որ վերջապես բացվելու է քաղաքի նոր էջը։ Վերջապես Վանաձորում օդը խտանալու է միայն Վանաձորին հատուկ ջերմությամբ, որը բոլոր ժամանակներում կարողացել է գրավել օտարներին։ Սիրո քաղաքի պատմությունը վկայում է, որ այստեղ կյանքը մշտապես ունեցել է իր տաք երանգները։ Մարդիկ օժտված են այնպիսի պարզությամբ, ինչպիսին երկինքն է կանաչ քաղաքի։ Վանաձորին օտարներ ու օտար արժեքներ պետք չեն։ Վանաձորցուն պետք չեն այնպիսի արժեքներ, որոնք ոչ մի աղերս չունեն քաղաքի անցյալի հետ։ Վանաձորը եթե ունի նորի կարիք, ապա այդ նորը պետք է պարունակի Խարաքիլիսայի ու Կիրովականի հարուստ անցյալի շնչառությունը։ Վանաձորի ու վանաձորցու սիրտը զարկում է միաժամանակ, զարկում է միևնույն նպատակի համար՝ ետ բերել հինն ու բարին, համեմել նորով ու ապրել ներդաշնակված այդ ամենին, ապրել այն գիտակցությամբ, որ թեև մարդու կյանքը կարճ է, անմահ է գործը, և ուրեմն յուրաքանչյուր վանաձորցու կյանքի տևողությունը պայմանավորված է նրա գործերի մեծությամբ, շատ հաճախ նաև դրանց պատեհաժամությամբ։ Քաղաքին ծառայելու գործում պետք է մրցակցել բոլորի ու ամեն ինչի հետ։ Մի մասը կարողանայինք վերականգնել գեղեցկությունի իհարկե համադրելով ներկայիս ժամանակակից պայմաններին, պահանջներին, այնպես որ գեղեցիկ, կանաչ, ապահով այդպիսի քաղաք ես կձգտեմ և կուզենայի, որ ունենայինք։ Աշոտ Գյուրջինյանը ծնվել է Կիրովականում, դպրոցն ավարտելուց հետո 85 թվականին ընդունվել է Երևանի Պոլիտեխնիկական ինստիտուտի Վանաձորի մասնաճյուղի շինարարական ֆակուլտետը, 87-89 թվականներին ծառայել է խորհրդային բանակում, զորացրվելուց հետո շարունակել է ուսումը և 1992-ին գերազանցությամբ ավարտել ինստիտուտը, շինարարական իրերի և կոնստրուկցիաների արտադրություն մասնագիտությամբ, 1996 թվականից աշխատում է Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Վանաձորի մասնաճյուղում նախ որպես լաբորատորիայի վարիչ, ապա ավագ դասախոս դոցենտ, 2006 թվականին պաշտպանել է թեկնածուական ատենախոսություն և ստացել տեխնիկական գիտությունների թեկնածուի գիտական աստիճան, 2007 թվականին ստացել է դոցենտի գիտական կոչում, 2012 թվականին ընտրվել է շինարարության և լեռնային գործ ամբիոնի վարիչ, որտեղ և աշխատում է առայսօր։ Հեղինակ է շուրջ 40 գիտական հոդվածների, 5 ուսումնական ձեռնարկների, 9 մեթոդական ցուցումների, տպագրության ընթացքում է կոնստրուկցիոն նյութերի տեխնոլոգիա դասընթացի դասագիրքը։ Գյուրջինյանի Վանաձորը իր աշխատանքն է, ուսանողներն են, երիտասարդները, որոնց հետ է կապում քաղաքի ապագան։ Հենց վերջիններիս առջև էլ կրում է պատասխանատվություն և աշխատում է հանուն վերջիններիս լավ ապագայի, ասում է, առանց այս ամենի, առանց սիրելի քաղաքի շնչել պարզապես անհնարին է։ Սիրում եմ Վանաձորը, ինչպես կարելի է չսիրել Վանաձորը։ Սա նորից եմ կրկնում, մեր սիրելի քաղաքն է, մեր հայրենիքը սկսում է ընտանիքից, հա, քաղաքից, պետությունից, ասենք, սա մեր հայրենիքն է, ինչպես կարելի է չսիրել հայրենիքը։ Վանաձորը իմ ծննդավայրն է։ Ես խոսքի ժամանակ ասացի, որ առանց Վանաձոր ես շատ խեղդվում եմ, հա, այսպես կարելի ասել։ Չեմ պատկերացնում ինձ առանց Վանաձորի, իսկապես չեմ պատկերացնում։ Կանաչ քաղաք իմ Վանաձոր, դու դեռ պիտի ծաղկես, դու սա պայծառ քո ապագա, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես։
Անդրադառնանք նաև Վանաձորում ընթացող նախընտրական քարոզարշավին, հանրապետական կուսակցության համամասնական ցուցակի ներկայացուցիչները շարունակում են ներկայացնել իրենց նախընտրական ծրագրերը։ Հերթական հանդիպումների մանրամասները ռեպորտաժում։ Վանաձորում շարունակվող նախընտրական քարոզարշավի շրջանակներում Հայաստանի Հանրապետական Կուսակցության համամասնական ցուցակը գլխավորող Մամիկոն Ասլանյանը հանդիպում ունեցավ Լոռու գազասպասարկման գրասենյակի աշխատակիցների հետ։ Հանդիպման ընթացքում Ասլանյանը ներկայացրեց նախընտրական ծրագրերը, ելույթների ավարտին հյուրընկալողները բուրըն ծափահարություններով են հաստատում վստահությունն ու Վանաձորի նոր էջը բացելու պատրաստակամությունը։ Խոսեց, շատ ճիշտ խոստումներ տվեց, մենք իրան հավատում ենք։ Ես հանրապետական եմ ընտրելու, տպավորությունները շատ լավ, մարդալար տպավորություն աթողը մեզ վրա։ Մամիկոն Ասլանյանն ու թիմակիցները սպասված էին նաև Վանաձորի վետերանների խորհրդի հարկի տակ, մինչև հարթակ հասնելը, վետերանները մոտենում են Ասլանյանին ու վստահեցնում, իրեն են սատարելու առաջիկա ընտրություններում, բացի սա որպես ճանապարհ անցած մարդիկ, նաև խորհուրդներ են տալիս Ասլանյանին, ակնկալում, որ վերջինս կկարողանա լուծել քաղաքի առջև ծառացած խնդիրները։ Արդեն բուն հանդիպման ժամանակ վետերանները բարձրացնում են աշխարհաքաղաքական հարցեր, անդրադառնում նաև Վանաձորի աղբահանությանն ու ճանապարհ Շինությանը։ Մամիկոն Ասլանյանը վետերաններին վստահեցրեց, որ ոչ մի հարց անպատասխան չի մնալու, բոլոր խնդիրների լուծման ուղիները միասին են բացահայտելու, լավ ծրագրերն էլ իրագործելու են կրկին միասին։ Կաշխատեմ ձեր բոլորիդ հարցերին բավարար պատասխաններ տամ։ Վետերանները իրենց հարկի տակ համակարգչի կարիք ունեն։ Ասլանյանը այս հարցին էլ լուծում տալուց հետո շտապում էր հաջորդ հանդիպմանը, մինչդեռ վետերանների հետ հանդիպումը տևեց այնքան, մինչև բոլորը կարողացան խոսել իրենց սպասելիքների մասին։ Ես ցանկանում եմ ձեր գործերներ հաջողություն, ինչ որ նպատակ ունեք, այդ նպատակը կատարեք, որ դու կընտրվեք։ Կունենանք, բարետես, խելացի քաղաքապետ, որը գիտի ժողովրդի լեզուն, և բոլորս դրա համար կտպարտենք, ու պարտանում ենք։ Բոլորս պիտի օգնենք, որ մենակ ինքը ոչի աշխատելու այդ բոլորը, մենք բոլորս իրան որ օգնենք, աշխատանքը գնա և մեր քաղաքը կծախքի։ Շատ մեծ տպավորություն ունեմ, շատ լավ մարդ եմ, ես կցանկանամ և անձամբ ընտանիքով պետք է ընտրեմ նրան։ Միշտ ավակների ու տարեցների խորհուրդը սիրել եմ ու ընկալել եմ, հետևաբար ես չէի կարող չայցելել ու վետերանների հետ զրույց չէի կարող չունենալ, իհարկե վետերանների մեջ նաև կան, ասենք, ավելի սուրշ շեշտադրումներ, որովհետև մարդիկին աշխատանքային փորձ ունեն, նախկին ուրիշ երկրում են ապրել, այսօրվա երկրին համապատասխան ինչ-որ իրենք բնական իրենց դժգոհություններ են արտադրում, բայց զրույցը անցավ շատ սկզբում սուր, բայց հետո շատ դրական լիցքերի վրա ավարտվեց գրկախառնությունով, որի համար ես շատ գոհ եմ, քանի որ ավակ սերունդը, որը նաև կիրթ սերունդ է, կրթված սերունդ է ու բանիմաց, իրենց հետ ավելի հեշտ ու ճիշտ է բանավիճելը։ Հանրապետականի համամասնական ցուցակը գլխավորող Մամիկոն Ասլանյանը սպասված էր նաև Վանաձորի բժշկական կենտրոնի սրտաբանական բաժանմունքում։ Այստեղ վերջինիս ուղեկցում էին ոլորտի ներկայացուցիչներ բժշկական կենտրոնի տնօրենի գլխավորությամբ։ Բուժաշխատողները, բացի Ասլանյանի նախընտրական ծրագրերի մասին լսելուց, խոսեցին նաև իրենց սպասելիքների մասին։ Մասնավորապես ակնկալում են, որ Ասլանյանը ընտրվելու դեպքում լուծում կտա գերեզմանատան նոր ճանապարհի խնդրին, նաև հատուկ օրերին անհրաժեշտություն կա, որ երթուղային աշխատի դեպի գերեզմանատուն։ Ասլանյանը նշեց, որ մինչև քաղաքական դաշտ մտնելն է այդ խնդրի մասին բարձրաձայնել, ուստի հաջողության հասնելու դեպքում օրակարգային լուծում պահանջող հարցերից մեկն է լինելու։ Բացի սա, ըստ բժիշկների, անհրաժեշտություն կա, որ նոր կառուցվող բժշկական կենտրոնը ունենա երկու մուտք, մեկի փոխարեն։ Ասլանյանը նշեց, որ այս թեմայով կխոսի շինարարի հետ և դրական և բացասական պատասխանի դեպքում լուր կտա։ Հարցը կբարձրացնենք, որովհետև երկրաշարժը ցույց տվեց, որ երկրաշարժ ժամանակ ովքեր ներքև հիվանդանոցում էին, 3 ժամ հետո մուտքը փակվեց։ Եվ եթե հիշում եք, կատնախոհանոցի հետևից դուռը բացեցին, որ կարողանան մեքենաները մուտք գործել ու աշխատել։ Դա մեծ խնդիր դարավ, էլի հիմա առաջիկա չեմ ասում։ Աստված տա, որ դենց հերթ էլ գոյանան միայն ծննդատան է։ Համոզված եմ, բոլորս էլ ձեր կողմնեին, ձեր թիկունքին են և ձեր ձայրերը։ Ձեզ են կարի հարաբերության։ Գիտեմ, արժանիքներ ունի, կանի իրախոստումները, կկատարի։ Մամիկոն Ասլանյանը համակարգացիների հետ հանդիպում ունեցավ նաև բազում թաղամասի համբարձումյան փողոցում։
հանդիպման մեկնարկը տվեցին ոչ թե հյուրերը, այլ մի կինով մի շարք դժգոհությունների մասին խոսեց, որոնք ոչ մի կապ չէին կարող ունենալ ավական ու թեկնածուների հետ։ Նրանց սկսեցին հակադարձել թաղամասի բնակիչները։ Մի փոքր բանավիճելուց հետո սկսվեց հանդիպումը։ Մամիկոն Ասլանյանը նախ պատասխանեց բնակիչներին հուզող հարցերին։ Դրանք բազմաթիվ էին, շենքերը ամրացման կարիք ունեն, վերելակները կամ չեն աշխատում, կամ վատ են աշխատում, աղբահանությունը իրականացվում է ոչ անհրաժեշտ մակարդակով։ Մի խոսքով, բազումն այն թաղամասերից է, որտեղ քաղաքին հատուկ բոլոր խնդիրներն առկա են։ Մամիկոն Ասլանյանը վստահեցրեց, որ բոլոր խնդիրները կլուծվեն ըստ առաջնահերթության, եկել են դրանք արձանագրելու, որպեսզի հաջողության հասնելու դեպքում անցնեն լուծման աշխատանքներին։ Այսօր 7-րդ հանդիպումն էր թվով բազումեցիների հետ։ Բազումի խնդիրների լուծումը, եթե գլոբալ առումով նայենք, հիմնականում էլի վերաբերվում է շենքերի տանիքներին, ամրացման ենթակա շենքեր կան այստեղ ու վերելակների խնդիր կա մեծ, շատ ակտիվ ու բազմամարդ հանդիպում էր։ Շատ մեծ տպավորություններ, մեծ հույսեր, որ մեր քաղաքը կծաղկի, երբեմնի կանաչ Վանաձորը կվերադառնա։ Շատ բարձր եւ շատ լավ ու մեծ հավատով եմ եկել ու սպասում եմ մեծ հավատով իր աշխատանքին, որը հուսով եմ պիտի ծառայի ժողովրդի բարեկեցությանը։ Շատ լավ տպավորություն ունենք մեր թեկնածու Մամիկոն Ասլանյանը իր զրույցի մեջ, մենք հասկացանք, որ ինքը ընտրվելու դեպքում քաղաքին շատ օգուտ կտա։ Մենք իրան ենք ընտրելու։ Ենք ընտրել։ Նա իմ տղան է, իրան ենք ընտրել։ Շատ ընտիր մարդ է։ Հագեցած օրվա վերջին հանդիպումը Վանաձորի Ցալկուտ թաղամասում էր, մասնավորապես լուսավորիչ 34 շենքի բակում, որտեղ Մամիկոն Ասլանյանին ու նրա թիմագիցներին աղուհացով, ծափահարություններով ու բարձր տրամադրությամբ են դիմավորում։ Թաղամասի բնակիչները նաև պաստառներ էին պատրաստել, որոնց վրա գրված էր «Մենք քո կողքին ենք, Մամիկոն Ասլանյան, մենք ձեզ վստահում ենք»։ Դիմավորման արարողությունից հետո հյուրերն ու հյուրընկալողները անցան հարց ու պատասխանի, ինչպես նաև նախընտրական ծրագրերի ներկայացմանը, ծրագիր, որով նախատեսվում է Վանաձորում զարգացնել ենթակառուցվածքները, ներդնել աղբահանության նոր համակարգ, ստեղծել աշխատատեղեր, հիմնանորոգել ճոպանուղին, քաղաքի 200 կիլոմետր ճանապարհները բարեկարգել և այլն։ Իսկ այս ամենի և ավելի իրականացման համար բոլոր նախադրյալները կան, մնում է վանաձորցին իր ձայնը տա քվեաթերթիկում 6-րդ համարին, այսպիսով վերահաստատելով Վանաձորում առանցքային փոփոխություններ իրականացնելու կամքը։ Հանդիպումը ակտիվ ընթացքի մեջ էր, երբ տեղումներ սկսվեցին անձրևի տեսքով։ Մամիկոն Ասլանյանը մերժում է անձրևանոցը ու անձրևի տակ պատասխանում բոլորի հարցերին ու խոսում բոլոր անելիքներից, վստահեցնելով, որ իրենք ստեղծելու են ազատ դաշտ։ Բոլոր նրանք, ովքեր ցանկանում են ծառայել Վանաձորին ու Վանաձորցուն, խրախուսվելու են, միասնականությամբ են բացելու Վանաձորի նոր էջը։ Մեր շիտակությունն ու մեր բռնած ուղին հաստատ ու ճիշտ է լինելու, ու մենք ունենալու ենք ապագա 5 տարիների ընթացքում բարեկարգված, կանաչ, զբոսաշրջության համար պիտանի Վանաձոր։ Լոր մարզի Ալավերդի քաղաքում էլ սպասվում են ավական ու ընտրություններ, այնտեղ ևս քարոզարշավ են իրականացնում։ Մանրամասները տեսանյութում։ Արտուշ Աբելյանը սովորել է Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի տնտեսական կարգավորման և միջազգային տնտեսական հարաբերությունների ֆակուլտետում, ստացել բակալավրի աստիճան, որից հետո նույն ֆակուլտետի միջազգային աշխատա-ֆինանսական հարաբերություններ բաժնում ստացել մագիստրի աստիճան։ Ուսումը համատեղել է աշխատանքի հետ։ Ալավերդու ACP փակբաժնետիրական ընկերության էլեկտրոնորոգման արտադրամասում նախ ընդունվել է որպես բանվոր, ապա եղել է աշխատանքի կազմակերպման և նորմավորման ճարտարագետը, հետո վերլուծությունների և պլանավորումների բաժնում աշխատել որպես տնտեսագետ, իսկ այս տարվա մայիս ամսից աշխատում է տնօրենի աշխատակազմում որպես աշխատանքի անվտանգության ճարտարագետ, ընդհանակցում է լոռվա երիտասարդ սերունդ և հայոց արծիվներ հասարակական կազմակերպություններին։ Հիմնականում իմ աշխատանքը դրսի հետ է կապված, դրսի աշխատողներին հետևալը, որ իրենց պաշտպանիչ միջոցները ամբողջությամբ կրեն, իրենց աշխատանքի անվտանգությունը ապահովի։ Անվտանգության ճարտարագետը աշխատասենյակում օրվա ամենակարճ ժամանակահատվածն է անցկացնում, հիմնականում շրջում է ընկերության տարբեր արտադրամասերում, հետևում անվտանգության կանոններին, հանդիպում աշխատակիցների հետ։ Աշխատանքում խստապահանջ է, իր գործը լավ գիտի ու աշխատասեր է, իսկ աշխատանքից դուրս շփվող ու հետաքրքիր ընկեր է։ Արտուշին այսպես են բնութագրում աշխատանքային ընկերները։
Մարտու Շաբելյանին ես ճանաչում եմ շատ վաղուց, ինքը շատ աշխատասեր, երիտասարդ, երանդուն, հայրենասեր, ամենակարևոր երիտասարդ է։ ACP Փակվաշնի տիրական ընկերության էլեկտրանորոգման արտադրամասն է, որտեղ Արտուր Շաբելյանը իր աշխատանքային ամենահետաքրքիր տարիներն է անցկացրել, շփվել փորձառու մասնագետների հետ ու մասնագիտական ինչու չէ նաև կյանքի շատ դասեր քաղել։ Լավ ղեկավարներ եմ ունեցել, Հովսեփ Պատվականը, Չարաքելյան Ալբերտը։ Առաջիկայում կայանալի կավականու ընտրություններում առաջադրված թեկնածուների շարքում է նաև Արտուր Շաբելյանը։ Քաղաքում կատարվող բոլոր աշխատանքներն ու միջոցառումները նրան շատ են հետաքրքրում։ Դրանցում անմիջական մասնակցություն ունենալու համար որոշել է առաջադրել իր թեկնածությունը։ Ասում է ինքն էլ շատ ծրագրեր ունի, որոնք կուզենալ իրականացնել իր քաղաքում։ Երբ որ տեսա քաղաքում մեծածավալ աշխատանքներ են արդեն կատարվում, ընթանում, ցանկություն ունեցա, որպեսզի այդ աշխատանքներին մասնակից լինեմ։ Մետալուրգի, մեխանիկի, շինարարի ու մնացած բոլոր մասնագիտական տոները Արտուր Շաբելյանը շատ է կարևորում։ Պարտադիր աշխատանքային ընկերներով տոնում են։ Կարծում է, որ նմանատիպ առիթները հնարավորություն են տալիս ավելի մտերմանալ միմյանց հետ, ինչից շահում է նաև աշխատանքը։ Հեշտ աշխատանք իմ կարծիքով չկա, ամեն ինչքան մարդ, այնքան կարծիք, այնքան դժվարություններ։ Կարևորը կոմպրոմիսի գալն է մարդկանց հետ, որպեսզի կարողանաս աշխատես, որպեսզի աշխատանքդ էլ դու զգաս, որ արդյունք ունես աշխատանքի հետ միասին։ Ոչ միայն աշխատանքային, այլ նաև մանկության շատ ընկերներ ունի Արտուշը։ Աշխատանքն ավարտելուց հետո հնարավորության դեպքում հանդիպում է նրանց հետ, շրջում են քաղաքում, երբեմն նաև ֆուտբոլ խաղում։ Արտուշի մասին խոսելիս ընկերները միայն դրական են արտահայտում և դա հասկանալի է, չէ՞ որ հակառակը լինելու դեպքում ընկերություն պարզապես չէր ստացվի։ Ընկերասեր է ու աջակցում է շատ հարցերում, ավելացնում են նրանք։ Ճիշտ է, բնավորության բարդ գծեր ունի Արտուշը, բայց լավ կողմերը այնքան շատ է, որ դա ծածկում է, մեկը մեկին լրացնում է, բայց եթե իրան ճանաչում ես, իր հետ հեշտ է շփվելը։ Արտուր Շաբելյանը կցանկանար քաղաքում ժամանցային կենտրոններն ավելի շատ լինեին և ընդհանրապես ծրագրեր մշակվեն երիտասարդների զբաղմունքն ավելի բազմազան դարձնելու նպատակով։ Այս և նման խնդիրների կլինի հետամուտ ավականի ընտրվելու դեպքում։ Թողարկման այս հատվածում տեսանյութեր մի շարք իրադարձությունների մասին։ Ռոբոտաշինության նոր դասասենյակ Վանաձորի Պոլիտեխնիկական քոլեջում ծրագիրն իրականացվում է Անուշավան և Օֆիկ Աբրահամյանների կրթական հիմնադրամի և Հայաստանի կրթության և գիտության նախարարության հետ համատեղ։ Նպատակը քոլեջներում զարգացնել 21-րդ դարի ամենապահանջված մասնագիտություններից մեկը։ Առանց համակարգչային գիտելիքների անհնար կլիներ քայլել ժամանակին զուգահեռ։ Անուշավան Աբրահամյանը արդեն 10 տարի հովանավորում է Վանաձորի Պոլիտեխնիկական քոլեջը, նրա միջոցներով վերանորոգվել, որից հետո ջերուցմամբ են ապահովել դասասենյակները, հիմնանորոգվել է տանիքը։ Բացի այս մասնագիտությունների ուսուցումը, որ մենք կազմակերպում ենք քոլեջում, բացի սրանից նաև կատարվել է հիմնանորոգումներ տանիքի, ջեռուցման համակարգի և այլ բարեգործությունները կատարել հիմնադրամը։ 21-րդ դարում ռոբոտաշինությունը մեծ նշանակություն ունի թե հասարակական և թե ռազմական ոլորտներում, նշում է Անուշավան Աբրահամյանը։ Ինքն իրեն այս մասնագիտությունը շատ լավ ապակա ունի և մեր քոլեջներում հուսով շուտով գրթյան նախարարության միջոցով կդառնա այս դասական առարկա և 2-3 տարվա մեջ մեր երեխաները, որ ավարտեն ստեղ, իսկ կարող են ուսումնարանից կամ արհեստագործական քոլեջներից անմիջապես ինժիներների կողքին վարձվեն և ինժիներական լեվելի մակարդակի գործի տեղ ստանան։ Կրթության և գիտության նախարարի խորհրդական Արտակ Աղաբաբյանը, կարևորելով նման դասասենյակների բացումը, նշեց, որ դրա գաղափարն առաջացել է ապրիլյան պատերազմից հետո։ Մեր նպատակն է, որ բացի այն, որ մենք քոլեջային մասնագիտական կամ արհեստագործական կրթությունում կպատրաստենք ժամանակակից աշխատաշուկային պահանջարկող մասնագետներ, բացի դրանից այս լաբորատորիան կդառնա այս տարածաշրջանը կամ քաղաքը սպասարկող յուրօրինակ Թումո կենտրոն, որովհետև ոչ բոլորը ունեն նմանատիպ ժամանակակից լաբորատորիաներ, և շատ ուրախ եմ, որ այս համակարգիչների առաջ նստած են մանուկներ, դպրոցական երեխաներ եւ ոչ թե ուսանողներ։ Վանաձորի Պոլիտեխնիկական քոլեջում Անուշավան Աբրահամյանի կողմից ֆինանսավորվող այս դասասենյակը 7-րդն է։ Տնօրենը նշեց, որ մյուս տարի նախարարության թույլատվությամբ այս բաժնում կսկսվի ընդունելություն։ Վաճամատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։
Աշխարհ Լանձնավորի անվան մշակույթի պալատի տալիճ ճմարթը շատ է վանաձորցիները եկել էին մասնակցելու հորովել երգի պարի անսամբլի մենահամերգին, որը նվիրվում է անկախության 25-ամյակին։ Հայաստանի Հանրապետության անկախության 25-ամյակին նվիրված համերգ ենք տալիս և շնորհավորում ենք, որ մեր ողջ ազգաբնակչությանը, մեր ողջ հայությանը, թող որ հայոց ազգին միշտ խաղաղություն լինի, թող որ հայոց երկնակամարում միայն խաղաղության աղավնիները թռչեն։ Շնորհավոր տոնը, սիրելի հայ ժողովուրդ։ Հորովելցիների հետ միասին կատարումներով հանդես եկան անհատ կատարողներ և գործիքային նվագախումբը։ Միջոցառումների շարքը շարունակվեց Վանաձորի 5-րդ ավագ դպրոցում, այստեղ պատմության ուսուցչուհու նախաձեռնությամբ և մասնակցությամբ դպրոցի 9-րդ, 10-րդ և 11-րդ դասարանի աշակերտների նշեցին անկախության 25-ամյակը։ Իրոք մենք ունենք հպարտանալու սերունդ։ Եվ անկախության այդ 25 տարիները տրվել է մի նոր որակի սերունդ, որը ես համոզված եմ, որ վաղը անպայման տեր են կանգնելու այս երկրին։ Միջոցառումը շարունակվեց դպրոցի դահլիճում, այստեղ էլ դպրոցականներին, ուսուցչական կազմին ու սպաներին ներկայացրեցին երիտասարդպետության անցած ուղին, նշեցին հերոսների անունները, որոնց արյան գնով ձեռք բերվեց ու մինչև այսօր պահպանվում է մեր հայրենիքի փխրուն խաղաղությունը։ Ավանդական պարին հաջորդում են բանաստեղծություններ ու ռազմահայրենասիրական երգերը։ Աշակերտները վստահեցնում են, որ այն սերունդը, ու միջոցով ձեռք բերվեց անկախությունը, կարող են հանգիստ լինել հայրենիքի անկախությունն ու խաղաղությունը պահելու են անգամ իրենց արյան գնով։ Աշամատինյան, Համլետ Պապանյան, Վալոդիա Ավոյան, Մոլորակ։ Անիտեր Հարությունյանն է, ով արդեն 6 տարի զբաղվում է սամբո մարզաձևով։ Վերջինս մարզի միակ աղջիկն է, ով մասնագիտորեն զբաղվում է այս մարզաձևով և տարեստարի գրանցում նոր հաջողություններ։ Քաղաքի, մարզի, հանրապետության 5-ագի չեմպիոն, իսկ վերջերս նաև Եվրոպայի բրոնզե մեդալագիր։ Մասնակցել եմ տարբեր մրցաշարերում, Հայաստանի առաջնությանը, Եվրոպայում, հիմա փորձում եմ գնալ աշխարհի մրցումներին, որպեսզի հաղթեմ։ Երիտասարդ սպորտմենուհին ընդգրկված է Հայաստանի հավաքականում և հոկտեմբերի 14-ից 17-ը կմասնակցի Բուխարեստում կայանալիք աշխարհի առաջնությանը։ Սամբոյի ֆեդերացիայի սուղ ֆինանսական միջոցները թույլ չեն տալիս, որպեսի մարզիկների մոտ 90%-ը ֆեդերացիայի միջոցներով մասնակցեն մրցաշարերի։ Ուստի մարզուհուն առաջնության ուղարկելու համար Ստեփան Սարգսյանի անվան մարզադպրոցի տնօրինությունը, մարզիչը և հարազատներն ակնկալում են բարերարների օգնությունը։ Բազմակի հաղթող Հայաստանի մասշտաբով բոլոր մարզումների մեջ մասնակցել ցելա ինքը հասել է իր քրտինքով, ոնց են ասում, ու միակ աղջիկը լորվա մարզում, որ զբաղվում է սամբո մշամարտով։ Առաջնությանը մասնակցելու համար անհրաժեշտ է $1000 համարժեք դրամ։ Բոլոր այն մարդիկ, ովքեր ցանկան մենաջակցել Անիտեր Թադևոսյանին, կարող են փոխանցումներ կատարել հետևյալ հաշվեհամարներով։ Նրան հնարավորություն են ձեռվել մասնակցելու աշխարհի առաջնությանը, որը կայանալու է Ռումինիայի Բուխարեստ քաղաքում։ Ուղղակի կանգնած է ինքը դժվարությունների առջև, չունի այն ֆինանսական հնարավորությունները, ինչպես նաև մարզադպրոցը նրան օգնելու այդ մրցումներին մասնակցելու համար։ Ուղղակի մեր խնդրանքն է այն մարդկանց, ովքեր հնարավորություն ունեն նրան օգնելու, աջակցեն ու համոզված ենք, որ այս տարի նա աշխարհի առաջնությունից վերադառնալու է մեդալով և ավելի բարձր հարգի մեդալով։ Իդեպ այս սպորտաձևում ավելի քան 10 տարի կանանց մրցապայքարում Հայաստանը լուրջ հաջողություններ չի գրանցել։ 2005-ից մեզ նվաճում գրանցվել է այս տարի, այն էլ Անիտեր Թադևոսյանի կողմից, նա դարձել է Եվրոպայի բրոնզե մեդալագիր։ Աշխարհի առաջնությանն էլ Անին տրամադրված է հաղթական։
Վաչամատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, շնորհակալություն ուշադրության համար, մաղթում եմ հաճելի հանգստյան Կիրակի, ցտեսություն։